Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, հարգելի գործընկերներ։ Այսօր մենք կանցկացնենք երկրորդ քննարկումը, ինչպես որ եւ խոստացել էինք, եւ տրամաբանությունը եւ ֆորմատը նույն ձև կպահենք, ոնց որ նախորդ անգամ, այսինքն տեղի կունենա ելույթ, զեկույց, որից հետո կլինեն հարցեր, հետո նորից ելույթ, զեկույց, էլի հարցեր, որից հետո արդեն չեմ բացառում, նաև տեղում կկողմնորոշվենք, թե ինչ ուղղությամբ են գնալու։ Եվ կարծում եմ այսօր նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել գերատեսչությունների ղեկավարներին, մեր գործընկերներին այսօր ներկա գտնվելու համար։ Եվ առաջինը թերևս, հա, մենք եթերը կփակենք, կանջատենք, դրա համար մոտ մի 30 վայրկյան մեզ ժամանակ է պետք, որից հետո երևի կսկսենք պարոն Աբազյան, կարծում եմ ձեզանից է ճիշտ սկսելը, կսկսենք պարոն Աբազյանի զեկույցից, որովհետև որքանով ես տեղյակ եմ, նաև հանդիպում ա եղել պարոն Աբազյանի հետ և տարբեր զարգացումներ կան և ինֆորմացիա կա, որը որ պարոն Աբազյանը մեզ բոլորիս կհայտնի։ Իսկ հիմա կխնդրեմ տեխնիկական մասին եթերը անջատել, որից հետո կշարունակենք մեր նիստը։